необходима техническая помощь и поддержка наших российских коллег в работу в Армении. Мы договорились, что в течение... Это лучший показатель за последние 4 года. Նարկեցին գյուղատնտեսության զարգացմանը վերաբերող հարցեր, մասնավորապես համագործակցությունը գյուղտեխնիկայի ձեռքբերման համար, սերմացուի որակյալ ձեռքբերման հարցում, ինչպես նաև սերմաբուծական մեր կենտրոնների արդիականացման հարցում. Անցած տարվա տվյալներով մեր երկրների միջև ապրանքաշրջանառությունը հասել է 1 միլիարդ դոլարի։ Սա լավ ցուցանիշ է, բայց բավարար չէ։ Մենք կարող ենք զարգացնել տնտեսական կապերը, հատկապես գյուղատնտեսության ոլորտում։ Մոտ ժամանակների ես Հայաստան կուղարկեմ Ռոսսելխոզ ակադեմիայի նախագահին փորձի փոխանակության մասով ձեր գյուղնախարարի հետ բանակցելու համար։ Բացի այդ, առաջիկայում հնարավոր է Հայաստանում սկսեն գործել ռուսական Ռոսսելխոզ բանկը և ոլորտում առաջատար Ռոսագրոլիզինգ կազմակերպությունը։